երբեք չի եղել, որ ինչ-որ կատակի համար ափսոսամ փոշմանեմ, հատկապես այն առումով, որ շատ են բացվել կամ շատ անձնականներ, չէ, երբեք խնդիր չի, բայց երբ որ շատ ես բացվում, շատ ոչ եթերային թեմաների ես անդրադառնում կամ շատ անձնական, ու դրա հետ համապատասխան կատակը այդքան ուժեղ չի, այսինքն մարդկանց ծիծաղի էֆեկտը զուտ նրանից է, որ դու բացվել ես, դա այն չի, ինչ ես կուզեի անել, համարյա չի եղել ու հույս ունեմ էլ չի էլ լինի։ Առաջին պահին թվում է, թե անձնական թեմաներից, ընտանեկան թեմաներից կկաշկանդվես, օրինակ իմ առաջին նյութի մեջ անդրադառնում էի լավ տղու քուր լինելու դժվարություններին, բայց իրականում, երբ որ դու դա ասում ես, երբ որ դա մեջից ընդհանում ես, արդեն հասկանում ես, որ շատ ավելի հեշտ է, շատ հասարակ խնդիրներ են, ու ընդհանրապես հումորը ունի շատ կարևոր ֆունկցիա թերապևտիկ, օգնում է քո խնդիրներին ուրիշ ձևով նայել, ու հումորը ամենահին սթրեսը հաղթահարելու մեխանիզմներից է։ Երբ որ պլանավորում էինք, երբ որ օրինակ միջոցառումից հավաքվում իրար ինչ-որ կատակներ էինք պատմում, շատ խնդրահարույց կտորների վրա տղեկը միշտ կարդում էին, ասում էին, «Էս սրա համար ինչ չեն ծեծի, չէ»։ Ու ես չունեի այդ խնդիրը, այսինքն իմ արած վատ կատակի համար մաքսիմում ուրիշին ծեծեն։ Շատ է շոշափվում սեքսիստական հումորի հարցը, մեզ մոտ էլ կա սարսափելի սեքսիստական, սարսափելի ռասիստական ու ինչ հումոր ասես, կան բաներ, որոնք ինձ ընդունելի չեն։ Ես անձամբ համարում եմ, որ չկա թեմա, որ ինչի կարելի անդրադառնալ, բայց միշտ կան անկյուններ, թե որոնցով կարաս անդրադառնաս։ Կա մի ամբողջ համարյա ժանր, երբ որ դու վերցնում ես այդ խնդիրները, նույն ինքը սեքսիզմը, նույն բռնության խնդիրները, արտաքինին կպնելը, սկսում ես այդ թեմայով տհաճ ինչ-որ բաներ անել, զարգացնում ես այդ տհաճ վերաբերմունքը, որ կպնում ես ուղղակի մարդկանց մի խմբի, ու վերջում ոնց որ ամերիկանցի Գորկի ոնց որ լինի, բարձրացնում ես այդ լարվածությունը, ու հետո ինքդ ուրիշ կողմից նայելով այդ խնդրին ծաղրում ես հենց խնդիրը, ոչ թե խոցելի մարդկանց խմբին։ Դա ամենասիրելի մոտեցումներից է, որը ես էլ եմ փորձում մեկ-մեկ անել, չնայած միշտ չի, որ ստացվում է։ Չնայած միշտ չի, որ ստացվում, անկը ջնջես։